Ողջ ձեզերի հետևորդներ, արտակարգդրությամբ պայմաններումենք շարունակում ենք աշխատել դերտանից, բայց փորձում ենք հետաքրքիր դարձնել հատկապես երաժիշտների առօրյան։ Հարգելիներս, եթե դուք տիրապետում եք ինչ-որ երաժշտական գործիքի կամ պարզապես սիրում եք երգել, տեսահանեք ձեր կատարումը և ուղարկեք նշված էլեկտրոնային հասցեին կամ Facebook-յան մեր պաշտոնական էջին։ Ուշադրություն, բոլոր կատարումները տեղ կգտնեն ելակետի Facebook-յան պաշտոնական էջում, իսկ լավագույները կտեղադրվեն նաև ելակետի պաշտոնական կայքում և այլ հարթակներում։ Կանոնները շատ պարզ ու հեշտ են, ձեզանից պահանջվում է միայն այս 15 օրերի ընթացքում, այսինքն մինչև հունիսի 15-ը, երգեք կամ նվագեք ստեղծագործություն Երևանյան թեմայով, այսինքն նվիրված լինի Երևանին, և ուղարկում եք մեր էլեկտրոնային կամ Facebook-յան էջին։ Երևանի նվիրված ստեղծագործությունները շատ են, այսինքն դուք ունեք ընտրության շատ մեծ հնարավորություն։ Երևանյան երգերից կարող եք ընտրել օրինակ Ֆորշի Երևանը տոնոշենք չեն, Օրբելյանի Երևանյան մեղեդին, հա, ի դեպ նշել, որ տեսանյութը կարող է լինել 1 րոպեից մինչև 3 րոպե տևողությամբ։ Դա արդեն ձեր ցանկությամբ։ Դե ինչ, բոլորիդ մաղթում եմ հաջողություն, սպասում եմ ձեր տեսանյութերին։ Ցտեսություն։